Բարի երեկո բոլորին։ Հույսով եմ ընթացքում կգրեք, ով ինչ վախեր ունի, կաշխատենք նաև ձեր վախերի հետ։ Բարի երեկո Անջան, բարի երեկո։ Դե եկեք սկսենք, մնացածը կմիանան, բավականին շատ միացել են։ Այսօր շատ կարևոր թեմա եմ ուզում քննարկել բոլորի հետ։ Ու ընդհանուր առմամբ կյանքում մենք երբ որ արդեն մեր գիտակցությունը հասնում է այն մակարդակին, որ մենք կարող ենք գիտակցել որոշ բաներ, մեզ մոտ առաջանում են վախեր տարբեր ուղղություններով, տարբեր ոլորտներում, վախերը լինում են ընդհանրապես մարդկանց մոտ, անգամ փոքրիկ երեխան, երբ որ քայլում է, ինքը վախ է ունենում քայլելու, բայց պատկերացրեք, եթե նա չհաղթահարի այդ վախը, ինչ կկատարվի, երբեք չի կարողանա քայլել։ Այնպես որ վախերը նրանց համար են, որպեսզի մենք հաղթահարենք, ու եկեք հասկանանք ինչ վախեր կան։ Ես մինչ քեզ ճանաչելը վախենում էի ինքս իմ խնամքի համար գումար ծախսելուց։ Այո, շատ կարևոր է խնամել, խնամված լինել եւ հոգտանել մեր գեղեցկության, մեր խնամքի համար։ Շատ ճիշտ ես Լիլջան, շատ մարդիկ այնպիսի անհավանական վախեր ունեն, որ միայն դու ինքդ կարող ես հասկանալ քո վախի իմաստը եւ ինքդ կարողանաս հաղթահարել։ Եվ բոլորին խորհուրդ կտամ փորձեք նայել ձեր վախերի աչքերի մեջ, այսինքն հենց այդ վախը եթե ունեք, հենց աշխատեք դրա հետ եւ հաղթահարելով ձեր վախերը դուք մի մակարդակ կբարձրանաք ձեր աչքերում, ավելի ինքնավստահ կդառնաք, ես էլ եմ շատ վախեր ունեցել, հիմա դրանց մասին էլ քիչ-քիչ կխոսենք եւ կխոսենք նաեւ ընդհանուր առմամբ ինչ է վախը եւ ինչպես կարելի է դա հաղթահարել։ Ուրեմն վախերը ասեմ, որ դա նորմալ է տարբեր բնակավարներում ենք հանդիպում վախերի։ Վախերը արտահայտվում են, այսպես ասեմ, իրենք արտահայտվում են անհանգստության տեսքով, կարող են լինել, մտածեք, որ ռիսկեր եք ունենում ընդհանուր առմամբ որոշ ոլորտներում գործունեություն ծավալելու համար, ու այդ դեպքում դուք ունենում եք շատ վախեր ինչ որ քայլ անելուց առաջ։ Ինչպես տարբեր ոլորտներում, այնպես էլ ցանցային մարքեթինգում կան շատ վախեր, որոնց հետ մենք փորձում ենք աշխատել, որոնց հետ մարդը հենց ինքը պետք է աշխատի, որպեսզի կարողանա հաղթահարել այդ վախերը։ Օրինակ, դեռ ցանցային մարքեթինգը դնենք մի կողմ, շատերը ունեն նաև առօրյա կյանքում ինչ որ գործողություն անելուց առաջ վախեր։ Դա օրինակ կլինի մեքենա վարելը։ Գրեք ինձ նրանք, ովքեր ունեն վախեր մեքենա վարելու հանդեպ, հիմնականում կանայք, դեռ Նջան, ինձ մոտ լինում են ձեր ասած ձևի, ոնց անեմ, որ անցնի, Ռոսիկ Հովանեսյան։ Դե կխոսենք դրա մասին, ինչպես կարելի անել, որ անցնի։ Տեսեք, մենք եթե ցանկանում ենք մեքենա վարել, բնական է, առաջի անգամ սովորելու համար մենք ունենք վախեր։ Ինչպես կվարենք մեքենան, կստացվի մեր մոտ արդյոք թե ոչ, կամ ճանապարհին միգուցե ինչ որ ավտոմեքենա մեզ հարվածի։ Նույնը կարող եմ ասել, որ մենք վախեր ունենք, կամ թեկուզ աղջիկները վախեր ունեն, երբ որ նրանք որոշում են ամուսնանալ, իրենք ունեն իրենց տունը, իրենց տանը կան տարբեր ավանդույթներ, տարբեր սովորություններ եւ աղջիկը մտածում է, թե նոր տուն գնալու դեպքում ինչի է նա բախվելու, ինչ սովորությունների եւ ավանդույթների հետ պետք է հարմարվի, ինչպես նրանք ընդունեն ընդհանուր առմամբ, եւ տեսեք, այդ վախը նա հաղթահարում է ինչի համար։ Շատերս վախը հաղթահարում ենք այն պարագայում, եթե մենք
գիտենք, որ այդ հաղթահարելուց հետո մեզ ինչ-որ լավ բան է սպասվում։ Այսինքն մենք ունենք որոշակի նպատակ, արդյունքն է մեզ կարևոր, այսինքն մենք ինչ-որ նպատակ ունենք, թեկուզ աղջիկը որոշել է ամուսնանալ, նա ուզում է ընտանիք կազմել, դրա համար նա հաղթահարում է իր վախերը։ Երբ որ դուք ունեք հստակ ու մեծ նպատակներ, դրա համար դուք կգնաք ձեր վախերին ընդառաջ եւ կարողանաք հաղթահարել ձեր վախերը։ Օրինակ, ցանցային շատ վախեր կան, որոնք մենք աշխատում ենք հաղթահարել մեր նորեկների հետ, ու մենք ինքներս էլ ամեն անգամ նոր քայլ անելուց մենք հաղթահարենք մեր նոր խորհրդատուներին հաղթահարել դրանք։ Ուրեմն ընդհանրապես կարող եմ առանձնացնել վախերի ներքին եւ երկու տեսակ, ներքին եւ արտաքին վախեր։ Ներքին վախը դա գալիս է մեր մանկությունից, մեր դաստիարակությունից, ընդհանուր առմամբ մեր կյանքում մենք ինչ հաջողություններ ենք ունեցել, դրանից է գալիս։ Եթե մանկուց մենք շատ հաջողություններ չենք գրանցել, դառնում ենք անինքնավստահ ինչ-որ մի առումով, եթե մենք չենք հաջողել, ուրեմն մենք կասկածում ենք նաև, որ կարող ենք մյուս ոլորտում հաջողել։ Տեսեք, եթե ասենք բնական է, մարդ եթե ուզում է դառնալ բժիշկ, հնարավոր չի, չէ, որ ինքը միանգամից դառնա բժիշկ, դա ժամանակ է պետք, դա սովորելու, պետք է սովորի ինքը, ու վիրահատությունը չեն անում հենց առաջին անգամից կամ երկրորդ անգամից չի ստացվում, այսինքն դրա համար ժամանակ է պետք, իսկ այս ներքին վախերը հաղթահարելու համար մեզ նույնպես ժամանակ է պետք եւ պետք է ինքնատրամադրվածություն, այսինքն երբ որ մարդ ինքը հասկանում է, որ ինքը ունի լուրջ վախեր եւ սկսում է աշխատել իր վախերի դեմ։ Օրինակ, ես մանկուց շատ լավ եմ սովորել, գերազանց եմ եղել, բայց միշտ մտածել եմ, որ ես ինչ-որ բան գիտեմ, բայց թերի գիտեմ, լիարժեք չգիտեմ։ Դա իմ մոտ եղել է ոնց որ, այսպես ասած, մի քիչ էլ թեկուզ թերարժեքություն, այսինքն ես իմ ուժերի վրա վստահ չեմ եղել, բայց եկավ մի շրջան, երբ որ ես համալսարանը, քոլեջս ավարտեցի բավականին բարձր գնահատականներով, համալսարան ավարտեցի կարմիր դիպլոմով, այսինքն հասկանում ես, որ դու կարող ես, բայց թե որտեղից է գալիս այդ ինքնավստահությունը, դա գալիս է մանկուց, մեր կյանքում դա շատ տարբեր մարդկանց կյանքում տարբեր է, եւ անգամ ես ինձ մոտ նկատեցի այդ ինքնավստահության բարձրացումը այն դեպքում, երբ որ գյուղապետարանում աշխատելով կար ՀԿՏՀ ծրագիր, որը ամբողջ մարզում պետք է ներբեռնվեր եւ գյուղապետարանները եւ դպրոցները պետք է աշխատեին այդ ծրագրով եւ ես իմ աշխատասիրության, իմ հետաքրքրասիրության շնորհիվ հենց առաջիններից մեկն էի, ովքեր այդ ծրագիրը կարողացան գործածել եւ այդ օրվանից ես հասկացա, որ բայց ինչու ես չեմ կարող։ Ես ամեն ինչ էլ կարող եմ, եթե ես ցանկանում եմ, եթե ես վերջնական արդյունքին հասնելու համար որոշակի քայլեր եմ անում, գործողություններ եմ անում։ Այսինքն, եթե դուք ուզում եք հաղթահարել ձեր վախերը, պետք է անեք որոշակի քայլեր եւ գնաք ընդառաջ ձեր վախերին։ Հաջորդը, երբ որ ես ինքնուրույն ինտերնետով ուսումնասիրեցի եւ կարողացա պատրաստել խմորեղեններ, իհարկե վախեր ունեի նաեւ այն առաջին պատվերներ ընդունելու ժամանակ եւ ցանկացած յուրաքանչյուր պատվեր ընդունելու հետ, ես ունեի վախեր, բայց յուրաքանչյուր պատվերը լիարժեք ու լավ իմ սրտով կատարել դեպքում ես մի փոքր իմ ինքնավստահությունը ավելի էր բարձրանում, որովհետեւ հասկանում ես, որ եթե ցանկանում ես, ոչ մի դժվար բան չկա։ Այսինքն, սա մեր ներքին վախերն է, մեր ներքին վախը, անհանգստությունը պետք է մենք հաղթահարենք ինքնուրույն, ինքներս մեր վրա շատ աշխատելով։ Հաջորդը գալիս է արտաքին վախերը, արտաքին վախը դա գալիս է մեր շրջապատի կարծիքը այն գործի հանդեպ, որը մենք անում ենք, մեր շրջապատի կարծիքը այ հարևանուհին, այ իմ ընկերուհին ինչ կասի, միթե նրա կարծիքը կամ վերաբերմունքը դրական կլինի կամ բացական կլինի, այսինքն մենք
չենք ապրում մեր մտածելակերպով, այլ ապրում ենք մեր հարևանների, մեր ծանոթ ընկեր բարեկամների կարծիքներով, թե նրանք ինչ կասեն։ Իհարկե, որոշ առումներով մենք կարող ենք դա հաշվի առնել, մեր բարեկամների, ընկերների, ծանոթների խորհուրդները, բայց վերջնական արդյունքում մենք ունենք մտածելակերպ, մենք ունենք խելք, մենք ունենք որոշելու ունակություն եւ այսպես ասած լավն ու վատը տարբերելու, եթե դու անալիզ ես անում, եթե դու հասկանում ես, որ դա քեզ է, քո առաջընթացի համար դա նաև անհրաժեշտ է, դու կարողանում ես ճիշտ որոշում կայացնել ու ընդհանրապես կողմնակի կարծիքներին չենթարկվել, թեկուզ որոշ առումներով։ Այսինքն կարելի է լսել, կարելի է մտածել, խորհել, բայց չի կարելի ամբողջ կյանքդ շարժվել հարևանի կարծիքով, բարեկամի կարծիքով։ Ի վերջո, եթե բարեկամը կամ հարևանը կամ ծանոթը մի սենց առակ կա, որ մարդը կինը եւ իրենց ավանակը գնում են, մարդը ասում է, բանա նստում է, կնոջն է նստացնում ավանակին, կողքիդ կարծիքներ են հայտնում, որ տեսեք այս անխելքին կնոջն է նստացրել, ինքը քայլում է, հաջորդ անգամ ինքն է նստում ավանակին, կինը քայլում է, նորից են խոսում, որ տեսեք ինքը նստել է, կինն է քայլում, ու հաջորդ անգամ էլ արդեն ավանակին իրենք են գրկած տանում, նորից ասում են, տեսեք, ավանակի իրենց նստելու փոխարեն ավանակին են գրկել տանում, այսինքն ամեն պարագայում կլինեն կարծիքներ, կլինեն մարդիկ, որոնց դուր չի գա, թեկուզ այն գործողությունները կամ այն գործը, որով դուք զբաղվում եք, բայց կարելի է ինքդ վերլուծես ու շարժվես քո խելքով։ Ուրեմն ցանցային բիզնեսում եւ գրանցված մեր նորեկները եւ դեռ նրանք, ովքեր չեն գրանցվում, իրենք ունեն շատ վախեր, մոտավորապես 10 վախ եմ առանձնացրել, որոնց հետ այսօր կցանկանայի ձեզ հետ կիսվել ու բոլոր նրանք, ովքեր ունեն նման վախեր, իրենք էլ կհասկանան, որ դրանք իրականում վախեր չեն, դրանք իրականում մեր մտածելակերպի, մեր ուղեղի հետ է կապված, եթե մենք փոխենք մեր մտածելակերպը կամ վերաբերմունքը, կփոխվի ամեն ինչ մեր շրջապատում։ Առաջինը դա, երբ որ մտածում են, որ խապված կարող են լինել ցանցային բիզնեսով կամ թեկուզ ֆաբերլիկ ֆիրմայի հետ համագործակցելով, կամ օնլայն գնումներին միանալով, կամ հենց ցանցային բիզնեսին միանալով, որովհետև այո, կան կազմակերպություններ, որոնք պիրամիդաներ են։ Դրանք վերցնում են գումարային ներդրում են համարվում։ Այո, Լիլիթ ջան, սխալ է ապրել ուրիշի կարծիքներով, որովհետև մենք մի կյանք ենք ապրում ու պետք է մենք ապրենք այնպես, որպեսզի մենք ինքներս ունենանք մեր հստակ կարծիքը, մեր ապրելակերպը ու պետք չի բոլորին դուր գալ, պետք է ընդհանրապես լինել ինքներդ ձեզ հետ, անել այն, ինչ ձեր սիրտն է ուզում ու ընդհանուր առմամբ նորմալ կյանք կունենաք դուք։ Տեսեք, ուրեմն խապված լինելու մտածելակերպը մարդիկ, երբ որ անծանոթ մարդուն հրավիրում է, այստեղ կա սենց մի հետաքրքիր բան, չկա ծանոթ, չկա վստահություն։ Ինձ քանի որ Լիլիթ Շաբազյանն է հրավիրել, մենք անծանոթ էինք ու ինտերնետից ուղղակի իրեն հայտարարության արձագանքեցի ու Լիլիթը ինձ առաջարկեց եւ գնումներ կատարել ֆիրմայից եւ միևնույն ժամանակ բացատրեց, որ կարող ենք այստեղ բիզնես անել։ Տեսեք, ես Լիլիթին չէի ճանաչում ընդհանրապես, բայց ճանաչում եմ Faberlic ֆիրմայի ապրանքատեսականին եւ դրա համար ցանկացա համագործակցել։ Սա առաջին վախն էր, որ ես հաղթահարեցի, այսինքն անծանոթ մարդու հետ դու սկսում ես համագործակցել, բայց կային վախեր, որ միգուցե խաբված լինես, միգուցե քեզ խաբեն։ Բայց եկեք մի բան հասկանանք։
Եթե դու գնումներ ես կատարում, օնլայն գնումներ, իդեպ կար ժամանակ, երբ արդիական չէր, բայց ներկա պահին օնլայն գնումները այնքան շատ են, որ չեմ կարծում ինչ որ մեկը լինի, որ խուսափի թեկուզ օնլայն գնումներ կատարելուց, որովհետև կան շատ արդեն կայքեր, որտեղ մենք օնլայն գնումներ ենք կատարում ու նորմալ ապրանքը ստանում ենք։ Բայց խապված լինել ինչու՞մն է կայանում, որ դու մտածում ես միգուցե ձեզ օգտագործում են, միգուցե դու աճես կամ եկամուտ չունենաս տվյալ դեպքում ֆիրմայից, բայց դու չէ որ ունես մտածելակերպ եւ միթե դու կարծում ես քեզ այդքան հեշտ է խաբել, այ դու կարող ես բոլոր առավելությունները ուսումնասիրել ինտերնետում, ինչ հնարավորություններ է տալիս ֆիրման, ինչ հնարավորություններ դու ունես, ինչ առաջարկում քեզ, խուսափես պիրամիդաներից, որովհետև եթե գումարային ներդրում ես անում ու չգիտես այդ գումարը երբ ես վերցնելու, ինչի համար ես վերցնելու, դա ռիսկային է։ Ես ունեմ գործընկերուհի, ում տղան մոտավորապես 40,000 դրամ ռուսական ինչ-որ կազմակերպության հետ ներդրել էր, որպեսզի հետո կրկնակի վերցնի ու այդպես էլ այդ գումարը կորցրել էր։ Այո, կան ռիսկեր, բայց չէ որ կա մտածելակերպ, դուք կարող եք ուսումնասիրել եւ հասկանալ, արդյոք այդ ոլորտը ռիսկային է, թե չէ։ Իսկ գնումներ կատարելը շատ շատերը վախենում են գնումներ կատարել եւ շատ շատերը վախենում են առաջին քայլը անել իրենց գնումները կատարելու համար։ Տեսեք, երբ որ դուք գնում եք City, գնում եք ձեր մոտակա խանութը, արդյոք վախենում եք ապրանք գնել։ Կարծում եմ չէ, այդքան էլ վախենալու չի, ինչ որ ապրանք գնելը, գնումներ կատարելը։ Անգամ շատ մարդկանց հետ որ զրուցում եմ, ասում եմ, չգիտեմ, ես պետք է հարցնեմ, որ կարողանամ տեսնեմ, կարող եմ օնլայն գնումներ կատարել, թե չէ։ Իսկ ես այսպեսի հարց եմ տալիս, արդյոք դուք խանութ գնալուց հարցնում եք, այս խանութը գնամ, թե այն խանութը։ Հատկապես, որ մի այսպիսի փաստ բերեմ, որ ցանցային մարքեթինգով զբաղվող ֆիրման հենց ուղիղ վաճառք է ապահովում արտադրողից դեպի սպառող։ Այսինքն այստեղ մենք կարող ենք հասկանալ, որ չկան պատենդավորման ռիսկեր, չկա ոչ մի տեսակի փչացած ապրանք կամ ժամկետանց ապրանք կամ ինչ-որ մեկի պատվալում հավաքված կամ ինչ-որ քիմիական բաղադրություն ունեցող ապրանք, այսինքն իդեալական լավ վիճակում նորմալ ապրանք եք ձեռք բերում, իսկ խանութում մենք կարող ենք գնել մի քանի սպառողի ձեռքով, այսինքն վերավաճառողի ձեռքով անցած ցածր որակի եւ բարձր գնային արժողությամբ ապրանք եւ այստեղ եկեք հասկանանք որն է ռիսկայինը գնել չգիտես ինչ ցակման ապրանք եւ ավելի շատ վճարել դրա համար, թե գնել հենց արտադրողից։ Այսինքն գնումներ կատարել ընդհանուր առմամբ դա վախ չպետք է լինի, այլ պետք է լինի ուրախություն, որովհետև եթե մենք հոգ ենք տանում մեր երեխաների սննդի մասին, հոգ ենք տանում նրանց հագնելու մասին, պետք է հոգ տանենք նաև նրանց առողջ ապրելակերպի, այսինքն հասկանանք ինչով ենք նրանց շորերը լվանում, ինչով ենք լվանում սպասքը եւ այդ քիմիական բաղադրություն ունեցող ապրանքատեսականներից զերծ պահենք մեր երեխաներին, քանի որ շատ բժիշկներ արդեն արձագանքում են, որ ընդհանուր առմամբ լվացքի փոշիներից կամ ամանի հեղուկներից շատ են արդեն հիվանդությունները ու հետագայում խնդիրներ են առաջանում, երբ որ թեկուզ երեխաները մեծանում են, դա կուտակվում է տարիների ընթացքում այդ քիմիական սնդիկով կամ այլ բաղադրություններով արտադրված ապրանքի օգտագործումը։ Հաջորդը, ուրեմն այսպես շատ կանայք չվստահելով անծանոթ մարդու հետ, մարդուց ստանալով առաջարկ, մտածում են, որ միգուցե իրենց կարող են խաբել, բայց այդտեղ ոչինչ խաբեություն չկա, դուք ինքներդ ֆիրման շատ հանրաճանաչ, կարող եք ուսումնասիրել ֆիրման, կարող եք ուսումնասիրել ապրանքատեսականին, ու եթե շրջապատում բոլորը կատարում են գնումներ, ստանում են ապրանքները, օգտագործում են եւ գոհեն, ուրեմն դա այդ ռիսկը, այդ վախը ձեզ մոտ չպետք է լինի։ Հաջորդը մեր նորեկները գալիս են, երբ որ նրանք ավելացվում են չաթերում, ինչ է կատարվում, իրանք տեսնում են շատ կանանց,
որոնք մեր աշխատանքային չաթերում են եւ ապրանքատեսականու չաթերում ունենք եւ մի երկու նյութ ուսումնասիրելուց հետո մտածում են սա իմը չէ, բայց չգիտես ինչի են դա այդպես մտածում, այդ վախն էլ կա իրենց մոտ, իրենք մտածում են, որ իրենք չեն հաջողի այստեղ, իրենց մոտ ոչինչ չի ստացվի, բայց եկեք հասկանանք ինչումն է բանը, տեսեք, եթե չաթում կա շատ կանայք, ուրեմն այստեղ կա շատ մեծ հնարավորություն եւ այն, որ այստեղ կան հաջողակ կանայք, ու որոնց կյանքը դուք կարող եք անցած ճանապարհը կարող եք ուսումնասիրել ու հասկանալ, դա չպետք է ձեզ վախեցնի, այլ պետք է ձեզ ավելի շատ ոգևորի, որովհետեւ ընդհանուր առմամբ, եթե միտեղ կան շատ մարդիկ, ովքեր հետաքրքրված են այդ գործով, ուրեմն այդտեղ կա մեծ հնարավորություն, որը դուք իրոք չպետք է բաց թողնեք։ Շատ նորեկներ ունենք, իրենք անգամ ձայնայիններ են դժվարանում ուղարկել, ունեն այդ վախերը, դրանք էլ ենք հաղթահարում միասին եւ նյութեր ուսումնասիրելն են շատ վախենում, որովհետեւ մտածում են, որ միգուցե դա իրենց հասանելի չի։ Իհարկե, սա նոր ոլորտ է եւ միանգամից ինֆորմացիան, եթե դու շատ ես ընկալում, Այո, Լիլիթ ջան, հիմա դրան էլ կանրադառնամ, եթե իրենք մտածում են, եթե դու նյութ կա, որ ուսումնասիրում է ինքը հիմա, հետո ավելի շատ է լինելու, ոչ սիրելիներս, եթե կա նյութ, որ սկզբից դուք ուսումնասիրում եք, դա տրված է նրա համար, որ ուղղակի բիզնեսի իմաստը հասկանաք, իսկ դրանից հետո բիզնեսի իմաստը հասկանալուց հետո ձեզ ընդհանրապես մնում է մի քանի գործողություններ կատարել։ Տեսեք, Լիլիթը շատ հետաքրքիր նկատառում արեց, շատերն են մտածում, որ եթե այդքան շատ կանայք կան, ուրեմն իրանք ուշացել են եւ ցանցայինում նրանք չեն բարձրանա, բայց այդպիսի բան չկա, ցանցային բիզնեսը շատ մեծ հնարավորություններ է տալիս եւ անգամ մեր նորեկներին, մարդը նորեկ լինելով, ինքը միայն իր աշխատասիրության շնորհիվ կարող է շատ արագ հասնել հաջողության, այսինքն ցանցային բիզնեսում ձեր հաջողությունը կախված է ձեր գործողություններից, ձեր նպատակների մեծ լինելուց ու ձեր ձգտումից, կան շատ տեսեք, ասում եմ, ոսկե արծաթյա տնօրեններ, ում նաստավնիկները այդքան բարձր չեն, սա մեր մարքեթինգ պլանից է կախված, դա այլ թեմա է, մենք դրա մասին հետո կզրուցենք մի հաջորդ եթերների ընթացքում, բայց ընդհանրապես այդ վախն էլ կարող եք հանել, որովհետև եթե կա հնարավորություն, եթե այս պահին մարդիկ բացում են նոր ստատուսներ, ուրեմն այդ հնարավորությունը դուք էլ ունեք, ու ընդհանուր առմամբ ոչ մի վախենալու կամ ոչ մի այսպես ասեմ, անհանգստանալու բան չկա, դուք կարող եք հենց այդ կանանց էլ հետևել, այն հաջողակ կանանց, ուսումնասիրել իրենց կյանքի անցած ճանապարհը ու հասկանաք ինչով եք դուք նրանցից տարբերվում։ Ու ես կարող եմ ասել, ոչինչով չենք տարբերվում, մենք ոչ մեկից, որտեղ ունենք նույն 24 ժամը, ունենք նույն խելքը, որը կարող ենք օգտագործել եւ մեր բիզնեսում, այս բիզնեսում զարգանալ։ Երրորդ կետը, որ շատ արդիական է ու խնդրում եմ գրեք, ով է այդպես մտածել ու ով է այդ հաղթահարել, ես չեմ կարող մարդ գրանցել, քանի որ մեր բիզնեսը հիմնված է անձնական օգտագործման վրա եւ նրա հիմքը կայանում է նրանում, որ մենք հրավիրում ենք նոր գործընկերների մեզ հետ համագործակցելու Եվ այս պարագայում, երբ մարդիկ լսում են, որ իրենք պետք է փոխեն իրենց on-line խանութը, գնեն իրենց խանութը եւ սկսեն օգտվել on-line խանութից եւ հրավիրեն նոր մարդիկ, իրենք դա չեն կարող անել։ Ասեմ, որ հենց առաջի օրը կամ առաջի ամսում ոչ ոք չի կարող դա անել, իհարկե եթե ունենք բարեկամներ, ովքեր մեզ վստահում են, նրանք հաստատ կգան, կցանկանան համագործակցել ու ինչու՞մն է դա կայանում խնդիրը, որտեղ մարդիկ ցանկանում են օգտվել եւ զեղչերից եւ նվերներից եւ լավ պրոդուկտ գնել։ Այդ դեպքում այդ պարագայում մենք մեր ծանոթներին, բարեկամներին հրավիրելով որոշ չափով աճեցնում ենք մեր ստրուկտուրան։ Բայց եթե որ մտածենք, որ թեկուզ անծանոթ
մարդկանց մենք հենց վաղը չենք կարող հրավիրել, այո, դա այդպես է։ Դրա համար ֆիրմայում կա փուլային ուսուցում։ Դրա համար կա մեր ավագ գործընկերների կողմից տարբեր վեբինարներ, տարբեր ուսուցումներ, որոնք քայլ առ քայլ անցնելով, քայլ առ քայլ ուսումնասիրելով դուք կարող եք հաղթահարել նաև այս վախը։ Շահանեն էլ է ունենում նման մտավախություն, Շահանետ ջան, դեզ ասեմ, որ նման մտավախություն պետք չէ ունենալ, որովհետև դուք շատ լավ թիմում եք գտնվում եւ մենք տալիս ենք այն ամեն ինֆորմացիան, այն թիմային փուլային ուսուցումը եւ թիմային աշխատանքը, որ կա ներկա պահին մեր թիմում, շատ մեծ առավելություն է ձեզ համար։ Ուղղակի պետք է մոտավորապես 5-ից 6 ամիս դուք ուսումնասիրեք այս ոլորտը, ուսումնասիրեք մեր տված նյութերը եւ հասկանաք, որ գործողությունների շնորհիվ դուք կունենաք նորեկներ։ Շատ մարդիկ կան ու ես էլ եկա մի շրջան, որ իմ ծանոթ հարազատ բարեկամները, ովքեր գրանցվեցին, ովքեր օգտվեցին, հետո դադարեցին օգտվել, ովքեր շարունակեցին օգտվել, բայց եկավ մի շրջան, որ ես հասկացա, որ պետք է նաեւ Այո, Լիլ ջան, միշտ առաջ։ Նաև պետք է կարողանամ հրավիրել անծանոթ մարդկանց։ Եվ դա իմ ուսուցման, իմ աշխատասիրության շնորհիվ ես այս վախն էլ հաղթահարեցի, այսինքն վախերը կան, բայց դուք պետք է հասկանաք, որ ամեն ինչում կյանքում քայլ առ քայլ ենք հասնում ամեն ինչին։ Տեսեք, եթե երեխան գնում է առաջին դասարան, չէ՞ որ նա Եթե բերես 10-րդ դասարանի նյութեր ու ասես, որ դու սա ֆիզիկա պիտի ուսումնասիրես, քիմիա պետք է ուսումնասիրես, օտար լեզուներ պետք է իմանաս, հասկանանք, որ բնական այդ երեխան կասի ես ուր քիմիան ու ֆիզիկան, որ ես դել կարդալ չգիտեմ, նույնը ցանցային բիզնեսն է, սա նոր մասնագիտություն է, որը դուք քայլ առ քայլ պիտի ուսումնասիրեք եւ սովորեք։ Եվրոպայում եւ Ամերիկայում դա համարվում է մասնագիտություն, որը ուսուցանվում է համալսարաններում, որի համար շատ մեծ վարձեր են տալիս մարդիկ ուսումնասիրելու համար, սովորեցնելու համար։ Իսկ ներկա պահին մենք մեր ուսուցումը տալիս ենք անվճար։ Իհարկե դա այդքան էլ անվճար չի, բոլոր նրանք, ովքեր ընդգրկվում են մեր թիմում, իրենց աշխատասիրության, իրենց առաջընթացով են վարձատրում մեր տված ուսուցումը, այսինքն դուք ձեր աճով ապահովում եք ձեր ուսուցման վարձատրությունը, այսպես ձևակերպեմ, այսինքն այո, եթե դուք ցանկանում եք աշխատել եւ հաջողել այս բիզնեսում, պետք է աշխատեք։ Դրա համար պետք է անեք որոշակի գործողություններ եւ հաջողության հասնեք։ Ձեր հաջողությունը նաեւ ձեր նաստավնիկների հաջողությունն է եւ այլ ոլորտների հետ եթե համեմատենք, շատ բնակավարներ կան, որտեղ կա մեկ տնօրեն եւ մնացած բոլոր աշխատողները ցանկանում են իրենք էլ դառնան տնօրեն ու այդ պարագայում տնօրենի աթոռի համար շատ մեծ կռիվներ են գնում, իսկ ցանցային բիզնեսում այդպես չէ, ցանցային բիզնեսում տնօրենի եւ ավելի բարձր ստատուսների աթոռները ազատ են եւ բոլոր այն խելացի աշխատասեր կանայք, ովքեր ցանկանում են, իրենք կարող են գալ հաջողել այս բիզնեսում, հասնել հաջողության եւ մի կողմ դնելով վախերը, ուղղակի նայել վախերի աչքերի մեջ ու առաջ գնալ։ Այսինքն, տեսեք, կան գործողություններ, կա հաջողություն, չկան գործողություններ, չկա հաջողություն։ Այսօր ես երեկ եւ այսօր իմ թիմի աղջիկների հետ եմ շատ աշխատել այդ ուղղությամբ եւ իրոք իրենք էլ հասկացան, եթե կա ստաբիլ գործողություն, կա նաեւ առաջընթաց թիմում։ Եթե չկա ստաբիլ գործողություններ եւ ուղղակի նստած սպասենք, որ պետք է մեր թիմը աճի, այդ պարագայում մենք չենք ունենա հաջողություններ։ Մի վայրկյան, տեսնենք, ունենալ առողջ մտածելակերպ եւ ամեն ինչ հաղթահարել, բոլոր խնդիրները լուծում ենք, ցանկություն, կյանքի ուժ է պետք, այո, բոլոր վախերն հաղթահարել են այս սիրով Ստիվ Ջոբսի վախենալ հաստատ չենք ունենա։ Տեսեք, Լիլիթն է գրել, բոլոր վախերն էլ հաղթահարելի են, այ տեսեք, եթե Ստիվ Ջոբսը վախենար
հաստատ մենք չենք ունենա այս հնարավորությունը տեսազանգեր անել կամ ուղիղ եթեներ։ Այո, շատ ճիշտ է։ Ինձ մոտ չի եղել որ ոչ մի վախ, չեմ կարող գրանցել, իմ մոտ միայն մի վախ կա։ Աննան է գրել, այո, մեր Աննան շատ խելացի գործընկերուհի, միշտ պատրաստ ենք նույն ջան աշխատել այնքան, որքան պետք է հասնել հաջողության։ Այո, Արփինե ջան, մեր Աննան, իմ գործընկերուհին, հենց առաջի օրվանից ինքը չի ունեցել ոչ մի վախ, երբ ես իրեն հետ զրուցել եմ, ինքը հենց այսպես տղամարդավարի ասեց նույն ջան, ես ոչ մի վախեր չունեմ, այնպես որ գնացինք առաջ ու մեր Աննան շատ հաստատուն քայլերով ընդամենը 2 կատալոգի ընթացքում բացեց ու հաստատեց իր լիդերի ստատուսը։ Աննային սպասում ենք ավագ լիդերի ստատուսում այս կատալոգ։ Այո, եւ կյանքում միշտ սովորելու բան կա, միշտ առաջ գնալու համար պետք է սովորենք եւ նայենք մեր վախերի աչքերի մեջ։ Այս կյանքում ամեն ինչ հաղթահարել է, շատ ճիշտ է։ Հաջորդ մեր վախը, 5-րդ վախն է, ես շփվել չեմ կարող։ Ով ունի նման վախեր, ես ընդհանուր առմամբ շատ շփվող մարդ եմ եղել եւ նման վախ չեմ ունեցել, բայց երբ որ Աղվերանում գնացինք թիմային հանդիպման Քնարիկ Խաչատրյանի հետ, մեծ Քնարիկ Խաչատրյանի ամբողջ թիմն էր, հիմնականում լիդերներից սկսած ու երբ այնտեղ հարցեր հնչեցին, թե ով ինչ է հաղթահարել, մի տնօրեն, ինքը արդեն ցանցում տնօրեն էր, խոստովանեց, որ ինքը ունեցել է շատ հաղորդակցության հետ կապված շատ ուժեղ վախեր, ու այժմ ինքը դա հաղթահարելով հասել է տնօրենի ստատուսի։ Այսինքն բոլոր պարագայում բոլոր վախերը հաղթահարել են։ Տեսեք, մենք կյանքում եւ էությամբ մարդը սիրում է խորհուրդ տալ։ Եթե դուք մի ֆիլմ եք նայում, որը շատ հավանում եք, մի այսպես ասեմ, խանութ եք գնում կամ սուպերմարկետ եք գնում, որի սպասարկումը եւ ապրանքատեսականին որակը շատ հավանում եք, դուք անպայման կխոսեք դրա մասին։ Այնպես չէ, որ դուք կլռեք դրա մասին, երբ որ ինչ-որ մեկը ինչ-որ բան է կովում, կամ ինչ-որ մեկը իր սիրած սերիալն է պատմում, դուք հաստատ կխոսեք դրա մասին։ Այսինքն, երբ որ դուք ինչ-որ ֆիրմայի հետ համագործակցում եք, եթե դուք օգտագործում եք ապրանքատեսականին, դուք հաստատ կգովեք այդ ապրանքատեսականին, եթե հավանեք։ Եթե չեք օգտագործում, եթե երբևէ դա ձեզ օգուտ չի տվել, հաստատ դուք կլռեք դրա մասին, որովհետև դուք չունեք կարծիք ձևավորած տվյալ պրոդուկտի մասին։ Այսինքն, եթե գալիս հասնում է այն ժամանակահատվածը, երբ որ դուք ինչ-որ ապրանք օգտագործել եք եւ ունեցել եք դրանից դրական արդյունք, ուրեմն դուք հաստատ կկարողանաք խոսել դրա մասին։ Օրինակ, մեր Լիլիթը իմ գործընկերուհիներից ամենաակտիվներից է։ Այո, գիտեմ, Լիլիթ ջան, դու նման վախեր չես ունեցել, շփվելու խնդիր չունես, բայց մեր Լիլիթը ապրանքատեսականում ծանոթ չէր ընդհանրապես։ Երբ որ ինչ-որ հարց ենք տալիս ապրանքատեսականից, նա ասում էր, ես չգիտեմ, չեմ օգտագործել, բայց այս 2 օրը ստացել է իր ապրանքատեսականին եւ ամբողջ օրը մեզ պատմում է այդ ապրանքատեսականը որակի մասին։ Մենք ունենք կենդանիների համար հատուկ նախատեսված շամպունյներ, ցողաշիթեր ու Լիլիթը տանը պահում է շուն։ Հենց շան համար էր պատվիրել ու շատ գոհեր եւ հոտից եւ արդյունքից, այսինքն եթե մարդ դա օգտագործել է ինչ-որ մեկը, ինչ-որ պրոդուկտ, եթե դուք դիտել եք այդ ֆիլմը, Լիլիթը սիրահարվել է արդեն պրոդուկտին, եթե դուք դիտել եք ինչ-որ ֆիլմ, որը հավանել եք, հնարավոր չէ, որ դուք լռեք դրա մասին։ Իսկ երբ որ գիտեք, դուք դա պատմելով կհասնեք ձեր ամենանվիրական երազանքներին, հաստատ կարծում եմ, որ դուք չեք լռի ու ընդհանրապես մարդը, եթե ունի նպատակ, իրեն նպատակին հասնելու համար, ցանկացած գործողություն նա կարող է անել, անգամ եթե լռակյաց է, սկսի խոսել, օրինակ բոլորս նման օրինակներ կունենանք, եթե
մենք ցանկանում ենք ինչ-որտեղ գնալ, հաստատ արագ կանենք մեր գործերը, կկազմակերպենք այնպես, որ մեր ժամանակը բավականացնի, մեր ամբողջ գործերը անենք, անգամ առավոտյան շատ շուտ կարթնանանք, որպեսզի հասցնենք գնալ մեր ցանկացած առիթին, բայց երբ որ չենք ուզում ինչ որտեղ գնալ եւ մենք պետք է գնանք, հաստատ այդ պարագայում հազար ու մի պատճառաբանություն ենք բռնում, հազար ու մի գործ առաջ գալիս, որպեսզի չգնանք տանից դուրս չգամ կամ ինչ որտեղ չգնանք։ Նույն վախերը մարդիկ ունենում են, օրինակ, եթե շփվող չի ու պետք է գնա ինչ որտեղ, ինչ որ հանդիպման կամ հանգստանալու, այսինքն վախեր կան ամեն պարագայում, ոչ միայն ցանցային մարքեթինգում, այլ մարդիկ վախեր ունենում են ամեն պարագայում մարդկանց հետ շփվելու այդ գործողությունը ինչպիսին կլինի դիմացինը, ինչպես կձևավորվի մեր օրը կամ ինչպես մենք կկարողանանք իրար հետ լեզու գտնել, ինչպիսի բնավորություն կունենա նա, բայց այդ դրանք հաղթահարելի են, եթե դու գիտես վերջնական արդյունքում ինչ է քեզ սպասվում։ Այսինքն այն նպատակը, որ դու դրել ես դրան հասնելու համար, հաստատ կփորձես նայել քո վախերի աչքերի մեջ ու կփորձես հաղթահարել այդ վախը։ Շունել է շատ գոհ, փաստորեն Լիլիթի շունել է շատ գոհ։ Հաջորդը մեր վախերը, դա ժամանակս չի հերիքում։ Ես շատ կանանց հետ եմ զրուցել ու նրանց բիզնես եմ բացատրել եւ հասկանում եմ, որ մարդ ժամանակ չունենալը ընդհանուր առմամբ պատճառաբանություն է, դա վախ չի, դա ուղղակի պատճառաբանություն է, որովհետև ժամանակ ունենք բոլորս, մենք օրվա մեջ ունենք 24 ժամ ժամանակ եւ եթե ճիշտ կարողանանք կազմակերպել մեր օրը, հաստատ 2 ժամ կունենանք, որ նոր ոլորտ ուսումնասիրենք, անգամ եթե մենք գործ ենք անում, ես օրինակ Եթե պլանավորեն կարող են համատեղել, այո Տաթև ջան, որովհետև մեր թիմում կան նաև աղջիկներ եւ կանայք, ովքեր երկրորդ աշխատանք ունեն, բայց համատեղում են։ Շատերը կան, որ բազմազավակ մայրիկներ են, բայց նրանք համատեղում են ցանցային բիզնեսը։ Տեսեք, գործընկեր կհասնի հաջողության։ Այո, Գոհար ջան, համամիտեմ ճիշտ է, գրագետ խորհրդատվություն եւ մարդը կկարողանա հասկանալ ինքը ինչ հնարավորություններ ունի ստեղ ցանցային բիզնեսում, այո, շատերը իրենք չեն պատկերացնում բիզնեսի հնարավորությունները եւ անգամ չեն լսում դրա մասին եւ պատճառաբանում են, որ ժամանակ չունեմ։ Օրինակ, եթե դուք գիտակցեք, որ դուք կարող եք եւ հնարավորություն ունենաք փոխել ձեր կյանքի ոճը, ճանապարհորդել տարվա մեջ մի 2 անգամ եվրոպական ամենալավ երկրներ, ձեր ցանկացած տունը գնել կամ ավտոմեքենան, արդյոք կգտնեք ժամանակ։ Այո, կգտնեք ժամանակ։ Այդ ժամանակը դուք կկրճատեք նաև այն սերիալներից, որը նայում եք ու ուրիշի կյանքն եք նայում, ուրիշի նկարած սերիալներն եք նայում, բայց իրականում դուք կարող եք լինել հենց ձեր կյանքում գլխավոր դերակատարը ու շատ-շատերի հիացմունքի առարկան կարող եք լինել։ Ժամանակ կար, ես էլ էի շատ ժամանակ տրամադրում, այն որ հոգնած էի ու սերիալներ էի նայում, իսկ այս պարագայում ես ընդհանրապես ժամանակ չունեմ սերիալներ նայել կամ այլ ժամանակը սպանող գործողություններով զբաղվել, ես դրա փոխարեն ուղղակի քայլեր եմ անում դեպի իմ մեծ նպատակը, որին ընդամենը մի 2 քայլ է մնացել հասնելու ու հասկանում ենք, որ կյանքում ոչ միշտ է նման հնարավորություն տրվում եւ ճիշտ ժամանակին ճիշտ որոշում կայացնելը շատ կարեւոր է մեզ համար։ Մենք ընդամենը, տեսեք, եթե կա գործընկերուհի, կան կանայք, որոնք հաջողել են այս բիզնեսում, իրենք ունեն մի գլուխ, 2 ձեռքեր եւ 24 ժամ։ Ինչու՞ չեք կարող նաեւ դուք հաջողել։
Այո, Անիտ ջան, շատերը ամբողջ օրը համացանցում ուրիշների կյանքով են ապրում, բայց իրենց բիզնեսի համար ժամանակ չունեն տրամադրելու։ Կուզեի նաև Անիին նշել, Անիի մասին խոսել, մեր խելացի գործընկերուներից է, ով ներկա պահին բանկում է աշխատում, բայց համատեղում է իր բիզնեսը, վարկային գծով մասնագետ է եւ հասկանում է, որ սովորական հողի վրայի, այսինքն այն բիզնեսները, որ պետք է հիմնենք օֆլայն, բոլոր բիզնեսներ ունեն ռիսկեր, բոլոր բիզնեսներ ունեն ներդրումներ։ Իսկ ցանցային բիզնեսը չունի ոչ մի ռիսկայնություն, որտեղ եթե գնում ենք ապրանք, առաջին անհրաժեշտության ապրանք, դա բնականաբար մեր օգտագործման համար է, դա ոչ ներդրում չի համարվում։ Իսկ ժամանակ ունենալը դա միայն մեր մտածելակերպի արդյունքն է, եթե մենք հասկանանք, որ դա մեզ շատ անհրաժեշտ է, մեր նպատակները կարող ենք իրականացնել այստեղ, մեր երազանքները կարող ենք իրականացնել այս պրոյեկտի միջոցով, մենք հաստատ ժամանակ կգտնենք։ Օրինակ բերեմ մեր Քնարիկ Խաչատրյանը, ինքը փոքրիկ տանից տեղափոխվեց մեծ սեփական տուն 4 բալիկների հետ աշխատելով, իսկ իրեն նպատակը Եվրոպա մեկնելն էր, իր երեխաներին եվրոպական կրթություն ապահովելը, որը նա հիմա կարող է անել։ Ահան, Անին բիզնես վերլուծաբան, ռիսկերի մասնագետ, նեղ ուղղվածություն ունի, շատ հաճելի է։ Ռուս ջան, մի հատ արձագանքեք աղջիկներ, արդյոք կախում է, կա ինտերնետի խնդիր, թե չէ։ Այսպես, այսինքն մենք ժամանակ, եթե ցանկանանք, հաստատ կկարողանանք կրճատել շատ կանայք իրենց թանկ ժամանակը, որովհետև ես ցանցային բիզնեսով զբաղվելուց հետո նոր հասկացա, թե ինչ թանկ է մեր յուրաքանչյուր ժամը։ Շատ-շատերը կան, իրենք ինտերնետում ուրիշին լայքելով, ուրիշների պոստերը կարդալով, անանուններին խորհուրդներ տալով անցկացնում են իրենց ամենաթանկ ժամանակը, բայց այս կյանքում միայն ժամանակն է, որ գնում է ու հետ չի վերադառնում, ու աշխատենք այդ ժամանակ առավելագույնս ճիշտ օգտագործենք, որտեղ մենք կկարողանանք զարգացնել մեր սեփական բիզնեսը, ունենանք մեծ եկամուտներ, լինենք կայացած, ու այն հնարավորությունները, որ տալիս է ցանցային մարքեթինգը, ոչ մի այլ ոլորտ մեզ չի տա։ Որտեղ մենք այս բիզնես անում ենք տանից մեր բալիկների կողքին, այն որ 14 տարի ես համակարգչային օպերատոր եմ աշխատել ու ստիպված այդ ստաբիլ գրաֆիկով գնում ես գործի, տուն ես վերադառնում եւ մնացած հոգսերը նույնպես քո վրա են, արդեն դու հասկանում ես, որ այլ ժամանակ չունես։ Իդեպ նշեմ նաեւ, որ ցանցային բիզնեսով կամ այլ առաջարկներով հետաքրքրվում են նաև շատ զբաղված մարդիկ, ովքեր ունեն շատ զբաղվածություն, իրենք ավելի շուտ են ընկալում ցանցային բիզնեսի իմաստը եւ առավելագույնս շուտ գործողություններ անելով իրանք կարողանում են ազատել իրենց ժամանակ կյանքը վայելելու համար եւ միևնույն ժամանակ ունենալ գումար, որտեղ միայն ցանցային մարքեթինգն է մեզ հնարավորություն տալիս ազատել ժամանակ քո կյանքը վայելելու համար եւ միևնույն ժամանակ ունենալ եկամուտ։ Այստեղ կան նաեւ պասիվ եկամուտներ, պասիվ եկամուտների եւ մեր ցանցայինի հնարավորությունների մասին ես հաջորդ իմ ուղիղ եթերների մասին կխոսեմ, բայց արտիական է նաեւ ցանցային մարքեթինգում հաջողության հասնելու այդ գաղափարը եւ շատ են արդեն օնլայն աշխատանքները, կար ժամանակ, որ ես մտածում եմ ինչքան խելացի պետք է լինի կինը, որը տանից համակարգչով կարողանա գումար վաստակել, այսինքն իր ժամանակը չի փոխի որոշակի գումարի հետ, այլ ուղղակի տանը նստած կկարողանա գումար աշխատել եւ իրոք այժմ այդ հնարավորությունը բոլորը ունեն եւ այդ հնարավորությունը ուղղակի պետք է գնահատել, շատերի հետ եմ զրուցում ու իրենք հենց Faberlic էս ասում, իրենք հասկանում են տոպրակներով վաճառք։ Շատերը ոչ ոք չգիտի ցանցայինի հնարավորությունների մասին, բայց դրանք տարբեր ոլորտներ են, տարբեր աշխատանքներ են։ Տեսեք, հասկանում եք, ոնց որ մի գնդակով վոլեյբոլ են խաղում եւ ֆուտբոլ, դուք նմանացնեք ու ասեք նույն խաղն է։ Դրանք տարբեր աշխատանքներ են, տարբեր գործողություններ են։
Եվ վերջնական արդյունքում ստանում ենք տարբեր եկամուտներ։ 20% վաճառքով մարդ չի կարող ամեն կատալոգ մեծ եկամուտներ ապահովի, իսկ ընդհանուր առմամբ ցանցային մարքեթինգով մարդիկ միլիոնների եկամուտ են ստանում։ Ինչի մասին մենք անգամ աշխատում ենք շատ մեծ գումարներ չասել, որովհետև շատ-շատերը մտածում են այդ վախներ ունեն, երբ որ ասում ես դու կարող ես այստեղ միլիոն աշխատել, ինքը մտածում է ես ուր միլիոն, ուր պատգամավորներն են միլիոն աշխատում, ես անգամ կրթություն չունեմ, ոնց կարող եմ միլիոն աշխատել։ Ու դա է մարդկանց բերում այն վախի, որ միգուցե իրենք կխաբվեն ճանապարհին ու խաբված կլինեն ու ուռճացված թվեր ենք մենք ասում։ Իրականում դա այդպես չէ եւ ցանցային բիզնեսում մենք վառ օրինակներ ունենք եւ պարգևավճարներ եւ եկամուտները մենք ինքներս տեսնում ենք եւ արդեն ստանում ենք, այնպես որ եթե մարդիկ ձեզ առաջարկում են, եթե պատմում են հնարավորությունները, գոնե լսեք, շատ-շատերը դա լսելու ունակություններ չունեն եւ երբ նրանց պատմում ես ընդհանուր առմամբ իմաստը, շատերն ասում են ահա, գիտես, ես չէի ցանկանում լսել, դրա համար էլ ուրիշ կարծիք ունեմ հենց Faberlic ֆիրմայի մասին կամ ցանցայինով զբաղվող ֆիրմայի մասին։ Հաջորդը, որին եւս մեկ անգամ եմ ուզում անդրադառնալ, դա շրջապատի կարծիքն է։ Տեսեք, շրջապատի կարծիքը, շնորհակալ եմ Սաննա ջան, հույսով եմ մատչելի եմ ներկայացնում։ Քրիստինեն ասում է, ես գեր ծանրաբեռնված եմ, բայց պլանավորում եմ իմ ժամանակը եւ հավասար բաշխում եմ, որ հասնեմ երկու տեղ աշխատելու եւ օնլայն աշխատանքս եմ հասցնում եւ վարսավիր է Քրիստինեն եւ երեք երեխաների մայրիկ է։ Դրա համար մինչև տնօրենի եկամուտն ենք ասում, դրանից ավելին գուցե չպատկերացնեն։ Այո, մենք ընդհանրապես մինչև տնօրենի եկամուտն ենք ներկայացնում շատ-շատերին, որովհետև դրանից բարձր մենք ունենք շատ-շատ ստատուսներ, որոնց համար ֆիրման էլ ավելի բարձր եկամուտ է տալիս ապրանքաշրջանառությանը կատարելու համար գործընկերներին։ Դա չենք ասում, որովհետև մարդիկ չեն պատկերացնում, որ սովորական գործողությունների եւ խորհուրդ տալու համար կարող են այդքան եկամուտ ստանալ։ Տեսեք, մի պարզ օրինակ բերեմ, խորհուրդներ շատ ենք սիրում տալ ու կար ժամանակ, որ ես ինքս էլ էի տալիս ու ընդհանրապես մենք չենք մտածում, որ խորհուրդ տալու դեպքում կարող ենք եկամուտ ունենալ։ Մեր բարեկամուհին ինձ խորհուրդ տվեց օգտվել մի խանութից տղայիս համար ու մի քանի հոգու էր խորհուրդ տվել, մոտավորապես ասենք լավ 5-ից 10 հոգու։ Նրանք գնացել էին օգտվել են, բայց իմ բարեկամուհուն ոչ մի օգուտ, բայց չէ որ այդ խանութը ունեցավ եկամուտ։ Իսկ Faberlic ֆիրման պատրաստ է իր ցանկացած եկամուտը ըստ իր մարքեթինգ պլանի կիսվել այն մարդկանց հետ, ովքեր խորհուրդ կտան, որպեսզի մարդիկ կան օգտվեն բարձրորակ։ Իդեպ նշեմ, ցանցայինում, եթե որակյալ ապրանք չեղավ, ցանցային բիզնեսով զբաղվող ֆիրման երկար կյանք չի ունենա։ Իսկ կոնկրետ Faberlic ֆիրման արդեն 25 տարի է, 20-ից 25 տարի մոտավորապես ինքը շուկայում է։ Լավագույն ցանցային բիզնեսով զբաղվող կազմակերպությունների, լավագույն 25 ֆիրմա այդ կազմակերպությունների 25-րդ տեղն է գրավում։ Եվ ասեմ, ամենալավ այն է, որ 6-ից 10,000 տեսակի ապրանք ունի ֆիրման, ամեն անգամ ապրանքները էլ ավելի շատ են, տեսականին շատ է, այսինքն յուրաքանչյուր մարդ առօրյա սպառումից մինչև հագուստ ամեն ինչ կարող է իրեն համար գնել ֆիրմայից, այլ խանութներից գնելու փոխարեն եւ միևնույն ժամանակ ստեղծի իր բիզնեսը։ Հաջորդ մեր մերժումը դա վախը, որ չենք կարողանում գնումներ կազմակերպել, մենք չենք կարողանա գնումներ անել, այս մերժմանը, այս վախի հետ ու պարբերաբար չենք կարողանա գնումներ անել։ Այո, շատ-շատերը գոյրադասում են գնան առավոտից իրիկուն աշխատեն, բայց օնլայն բիզնեսը չզբաղվեն ասելով, թե դա իմը չի։
Այո, շատերը չգիտեն ինչով ենք առաջընթաց ունենում եւ հենց այդ վախը տեղեկացված չլինելու իրենք պատկերացնում են, որ դա իրենց խելքի բանը չէ։ Հաջորդը գնումներ չենք կարողանում անել, շատ հետաքրքիր է։ Մենք ունենք ցանցայինով զբաղվող շատ հաջողակ կանայք, որոնք նաև արտերկրից են, իրենք էլ ունեն մեծ թիմեր եւ Աննա Կոնոնովաներ, որոնք ամուսիններով են բիզնեսն անում, մի հետաքրքիր օրինակ բերեց։ Այսպես ասում է, ես չեմ կարծում, որ դուք մտնելով Faberlic ֆիրմա դադարում եք եւ աման լվանալ, եւ լվաց քանել, եւ հագնվել, եւ տուն մաքրել, եւ երեխաներին լողացնել։ Այսինքն, եթե այս պարագայում դուք այս պահին չունեք վերջացած շամպույն, բալզամ կամ տան մաքրող միջոցներ կամ լվացքի փոշին չի վերջացել, ամանի հեղուկը, բայց չէ որ 10 օր հետո դա հնարավոր է որ վերջանա։ Շատ կանայք մեկնաբանում են, որ իրենք պարտքով են վերցնում ու հետո վճարում են։ Ես նման կանանց, իհարկե շատ արդիական է գյուղերում, համայնքներում, դա գիտեմ ֆինանսական իրավիճակի հետ է կապված, բայց հասկացեք, որ կարելի է աշխատանքով փոխել դա։ Կարելի է աշխատել եւ ունենալ սեփական եկամուտը հենց նույն խանութից, որտեղից դու կատարում ես քո գնումները։ Այսինքն խանութը պատրաստ է քեզ վճարել քո կատարած գնումների դիմաց, եթե դու ապահովես մեծ ապրանքաշրջանառություն, որը իդեպ միայնակ չես անում։ Ես ներկա պահին թիմումս ունեմ 150, արդեն երևի 160 նորեկներից թիվն եմ կորցրել, հոգի գրանցված, բայց իմ խորհրդատուների մոտավորապես ամենաշատը 30 հոգուն ես գրանցած լինեմ։ Մնացած իմ թիմակիցներն են, իրենք էլ են հրավիրում, իրենք էլ են գրանցումներ անում, իրենց նորեկներն էլ են պատվերանում, իրենց ապրանքաշրջանառությունը ապահովելու համար եւ ամբողջ թիմի այն ծառը, տոհմածառը, ովքեր գրանցված են ինձանից հետո ֆիրման ինձ ճանաչում է որպես այդ բոլորին հրավիրած մարդկանց մենեջեր։ Այդ ամբողջ ապրանքաշրջանառության ապահոված խորհրդատու եւ ըստ մարքեթինգ պլանի վարձատրում է ինձ համապատասխանորեն։ Իսկ ինչ եք կարծում, ձեր մոտակա խանութ գնալով դուք ում եք օգուտ տալիս։ Օնլայն խանութից օգտվելով դուք ինքներդ ձեր խանութից եք օգտվում եւ հրավիրում եք նոր մարդկանց ձեր խանութից օգտվելու։ Իսկ ձեր մոտակա խանութ գնալով ում եք օգուտ տալիս։ Տալիս եք ձեր խանութի տիրոջը մոտակա։ Ինքը մի քանի ձեռքից առած ապրանքը բերում է, անգամ կրկնակի ծախում է ձեզ վրա, որի որակ այդքան էլ լավը չէ, արդեն հասկացանք, որ ավելի շատ ենք վճարում դրա համար, ու արդյունքում դուրս է գալիս, որ դուք մտածում եք, որ միգուցե այս կյանքով այսինքն բավարարվենք, շատ լավ է, իսկ միգուցե գործողություններ անեք եւ էլ ավելի գեղեցիկ դարձնեք ձեր կյանքը, օգտվեք այն ապրանքներից, որոնք ինքներդ եք ուզում, այլ ոչ թե այդ խանութում առկա է, չգիտեմ, շատ կանեք կարող են աջակցել իրենց ամուսիններին, անգամ չնչին 20,000 դրամ էլ եթե նրանք աշխատեն, ուղղակի գնումներ կատարելով, դա մեծ օգուտ է իրենց տնտեսությանը, որտեղ դու տնտեսական ապրանքները դուրս կգա, որ աշխատել ես այդ կատալոգի ընթացքում։ Այսինքն չկա նման բան, որ մարդ չունենա գնումներ կատարելու։ Կա ապրանք, որը լվացվում է, որը վերջանում է, ու մեր Ռուզաննա Մկրտչյանն է ասում, մեզ ընդհանրապես լողացող եւ տուն մաքրող մարդիկ են պետք, մաքրասեր, այսինքն եթե դու լողանում ես, եթե դու երեխային ես լողացնում, եթե դու տուն ես մաքրում, վերջիվերջո քո ապրանքը վերջանում է։ Եվ դու հաջորդ անգամ կարող ես գնումներ կատարել հենց քո խանութից, օգտվել, հավանել որակը եւ նոր խորհրդատուների հրավիրել, որոնք նույնպես կօգտվեն եւ կհրավիրեն նոր մարդիկ ու կստացվի, որ քո թիմը ընդամենը մի քանի ամսում կարող է մեծանալ եւ մեծ եկամուտներ ստանաս հենց քո գնումների շնորհիվ։ Մեր հաջորդ մերժումը, հաջորդ վախը, որ մարդիկ ունենում են, դա ես չեմ կարող վաճառք անել։ Իդեպ ասեմ, ես էլ չեմ կարողանում վաճառք անել, ընդհանրապես չեմ անում, չեմ էլ սիրում, որովհետև երբ որ ապրանքը վերցնում ես, դրա համար վճարում ես, հետո սպասում ես, որ այդ վճարածդ ապրանքը վերադարձնեն ու ավելի շատ էներգիա ես ծախսում։ Այս տեսեք Արփինեն գրել եմ, եթե չենք թողնում, որ վերջանա, նոր առնենք, մենք այդպես ավելի շատ ենք տնտեսում։
Մինչև իմ պատվիրածները վերջանում է, ես իմ ամուսնու աշխատած գումարը կարողանում եմ տնտեսել։ Այո, եթե մենք նախորոք պատվիրում ենք, արդեն տան ունենում ենք մեր այն ապրանքները, որ արդեն պետք է վերջանա, ստիպված չենք լինում վերջանալու դեպքում սպասել 2 օր, այլ օգտագործում ենք այն, ինչ որ տանը ունենք։ Քրիստինեն էլ է շատ հավանում մեր ապրանքները։ Նրայանն էլ ասում է, որ եթե ապրանքը էժան է, ուրեմն դա նշանակում է, որ այն այդքան էլ որակով չի։ Այո, ուրեմն ցանցային բիզնեսը հնարավորություն է տալիս 3 ձևի համագործակցությամբ զբաղվել իրեն հետ։ Դուք կարող եք լինել ուղղակի գնորդ։ Շատ շատերը մտածում են, որ եթե իրենք գրանցվեցին, իրենք որոշակի պարտավորվածություններ են ունենալու, անգամ որոշներն էլ կարծում են, որ իրենց փարոսից կարող է կտրեն, ոչ, սիրելիներս, նման բան չկա։ Եթե դու գնում ես խանութ, գնում ես ինչ-որ ապրանքներ, պարտավորված չես հաջորդ անգամ նույնպես գնալ խանութ։ Այն ֆիրմայից, որ ինձ վարձատրում է։ Այո, Հայկույ ջան, Հայկույն օգտվում է այն ֆիրմայից, որ իրեն վարձատրում է։ Այո, տեսեք, նույնը Faberlic-ն է, դուք կարող եք օգտվել եւ պարտավորված չեք հաջորդ ամիս նույնպես օգտվել, եթե ձեր ապրանքը չի վերջացել։ Այսինքն ոչ մի պարտավորվածություն չունեք դուք այդ ֆիրմայի հանդեպ։ Եթե անգամ չեք կատարում ձեր գնումները 18 կատալոգի ընթացքում, ձեր ռեգիստրացիոն համարը, ձեր անուն, ազգանունը, լոգին, պարոլը ինքնաբերաբար ջնջվում է։ Ու դուք ոչ մի պարտավորվածություն չեք ունենում ֆիրմայում, դուք ունենում եք պայմանագիր միայն այն ժամանակ, երբ որ 1500 բալը, այսինքն փոխտնօրենի ստատուսն եք հաստատում, դրանից հետո կարողանում եք ֆիրմայի հետ պայմանագիր կնքել եւ ձեր եկամուտները կանխիկացնել, ստանալ բանկից։ Այսինքն ցանցային բիզնեսով զբաղվողները կարող են լինել եւ օգտվողներ, կարող են եւ վաճառքով զբաղվել, եթե դա ձեզ մոտ լավ է ստացվում, եւ կարող եք վաճառքով չզբաղվել ընդհանրապես եւ անել բիզնես։ Դա սեփական սպառման, սեփական օգտագործման վրա հիմնված բիզնես է, այսինքն դուք ոչինչ չեք վաճառում, գնում եք այն, ինչ որ ձեր տան անհրաժեշտ է, այլ խանութներից գնելու փոխարեն։ Ընդհանրապես եւ անգամ անհրաժեշտություններ չեք ունենում ինչ որ մեկին վաճառել։ Եթե ես ունենում եմ հարևանուհիներ կամ բարեկամուհիներ, որոնք ցանկանում են օգտվել ֆիրմայի ապրանքից, բայց այնքան շատ չի իրենց պատվերը, որ նոր էջ բացենք կամ իրենք օգտվեն 20% զեղչից, ես ընդհանրապես իրենց ներսի գնով այն 20 կամ 26% զեղչը, որ ես ունեմ, այդպես զեղչով տալիս եմ իմ հարազատներին, իմ բարեկամներին կամ հարևաններին, որպեսզի իրենք օգտվեն, որպեսզի որակը հավանելու դեպքում հաջորդ անգամ եթե իրենց պատվերը շատ լինի, ես հաստատ իրենց կտրամադրեմ էջ, որոնցից զեղչով կօգտվեն եւ կստանան իրենց նվերները։ Իսկ վաճառք անողների Այո, սա ճանապրանքատեսականին այնքան մեծ է, որ ամեն կատալոգի նոր ապրանքներ, նոր որակ, ամեն անգամ փորձում ենք ու ամեն անգամ նոր ապրանքներ կան, որոնք ցանկանում ենք ձեռք բերել։ Այո, ամեն ամիս ես իմ գնումները կազմակերպում եմ եւ դա անգամ կան ապրանքներ, որ սպառվում են ու մի կատալոգի ընթացքում երկրորդ անգամ եմ ես վերցնում։ Պարտադիր չէ, վաճառք անեք ֆիրմայում, կան գրասենյակներ, որոնք միայն սովորացնում են խորհրդատուներին վաճառք անել։ Կա նման բան, ուղղակի մարդիկ չգիտեն ցանցային բիզնեսով ով է զբաղվում եւ վաճառքով է սովորացնում։ Եթե դուք ստացել եք օրինակ առաջարկ, որպեսզի գաք օգտվեք եւ վաճառեք այդ ապրանքը 20% ընդհանրապես օգուտ ունենաք, դա ուրեմն ցանցային բիզնես չէ։ Եթե ձեզ առաջարկում են ընդհանրապես ձեր գնումները կատարելով ստեղծել սեփական ցանց, որի ապրանքաշրջանառությունից կստանաք եկամուտ, ուրեմն դա ցանցային բիզնեսն է։ Հանգիստ կարող եք զբաղվել դրանով։ Խոսեցինք արդեն շատ գումարից են շատերը վախենում, երբ որ մեծ թվեր են լսում, դրա համար մենք աշխատում ենք շատ մեծ թվերի մասին չխոսել, միջին աշխատավարձը, որտեղ ստանում են որը ստանում են վարձու աշխատողները 100-ից 150 կամ 200 հազար, մոտապես այդքան եկամուտ ենք նշում, որ իրենք կարող են ստանալ ու դա ընդհանրապես տնօրենի ստատուսից կարող են ստանալ,
չենք հաշվում նաև պարգևավճարները, որ նման պարգևավճարները ոչ մի վարձու աշխատատեղում չկա, ինչքան էլ ուզում ես լավ աշխատի, ընդհանրապես տալիս աշխատավարձ, պարգևավճարներ չկան ոչ մի տեղ։ Եվ ամենավերջինը մերժում է մեր, ամուսինս թույլ չի տալիս, շատ հետաքրքիր մերժում է, եթե կինը կամ աղջիկը ունի, ասենք, սոցկայք, որտեղ ինքը լայքեր է անում, որտեղ ինքը նկարներ է տեղադրում կամ շփվում է այլ մարդկանց հետ, ինչ տարբերություն, նա այնտեղ ցանցային բիզնեսով է զբաղվում, շփվելով մարդկանց հետ, ստանալով համար եկամուտ, որ իր ընտանիքի, իր ամուսնու եւ շատ թեկուզ հարազատներին օգուտ կլինի, թե ինքը ուղղակի ուրիշի նկարների կամ ուրիշի պոստերի տակ կոմենտ է անում։ Այսինքն մարդ պետք է ճիշտ ներկայացնել ամուսնուն, այսինքն շատերը իրենք վերցնում են ապրանքը, վարկ են վերցնում, ապրանքը գնում են, հետո չեն կարողանում ապրանքը վաճառել, վարկի տակ են մնում, ու այդ օրինակը սկսում է տարածել, ու շատ ամուսիններ արգելում են կանանց, որովհետև մտածում են, որ նման պատմության մեջ կարող են գնել, բայց եթե դուք բացատրեք ձեր ամուսիններին, որ սա հեռանկարային բիզնես է, որ սրա միջոցով դուք ունենաք մեծ եկամուտներ, նույնը Քնարիկ Խաչատրյանը իր ամուսինն էր են միացել որոշակի ժամանակ աշխատելուց հետո, հաջողություններ ունենալուց հետո, Աննա Կոննովայի ամուսինն էր են միացել, Մարիամ Ումարովայի ամուսինն է միացել, համատեղ բիզնես են անում, ուրեմն կա այստեղ մեծ հնարավորություններ եւ կարծում եմ յուրաքանչյուր ամուսին պետք է հպարտ լինի, որ իր կինը ցանկանում է իր ընտանեկան բյուջեն ավելացնել եւ օգնել իրեն ամուսնուն այլ ավելի մեծ եկամուտներ ունենալու։ Ես այսպեսի մի հարց տամ, օրինակ, ինչի եք պատրաստ դուք հանուն ձեր նպատակների, երազանքների, ինչ գործողությունների, եթե դուք գիտեք, որ լավ գործ եք անում, ու ի դեպ ասեմ, ցանցային բիզնեսում շատ նմանացնում ենք նաև ցանցային բիզնեսը բարեգործության հետ, շատ կանայք տանը նստելով չունեն հնարավորություն տանից աշխատելու, որովհետև երեխաներ ունեն, պետք է խնամեն, չեն կարող տանից դուրս գալ, ու այն հնարավորությունը, որ ցանցային բիզնեսն է տալիս, ու այն հնարավորությունը, որ մենք ենք տալիս կանանց, տանից գումար աշխատելու, դա իրոք նման է բարեգործության ու ներկա պահին շատ կանայք արդեն իրենց հիմնական աշխատանքից են դուրս եկել ու ցանցայինում բավականին մեծ եկամուտներ են ունենում։ Այսինքն բացի այն, որ դու ինքդ ես ստանում եկամուտներ, դու նաև օգնում ես շատ կանանց կայանալ, ինքնահաստատվել, ինքնավստահ լինել էլ ավելի շատ, տանից աշխատելով ինտերնետի միջոցով ստանալ եկամուտներ, թեկուզ չքնել, աշխատել, բայց հասնել իրեն նպատակներին, աշխատել 24 ժամ, Հայկուհին շատ ոգևորված է այս կատալոգ, ցանկանում է բացել փոխտնօրենի ստատուսը։ Այո, կարելի է շատ խոսել, կարելի է նաև ուղղակի գործողություններ անել, այդքան շատ էլ չխոսել, բայց եթե ուսուցում ենք տալիս, ուրեմն դա էլ պետք է լինի, որպեսզի մենք հաջողենք։ Այսպես ես կարծում եմ, որ սրանք այնպիսի վախեր չեն, որ ձեզ կարող են կանգնեցնել ձեր նպատակներին հասնելու համար։ Տեսնեմ ինչ են գրել, մեր բիզնեսում չկա քայլ, որի համար պետք է զոհողություններ գնալ, այդ իսկ պատճառով ես ամեն ինչ պատրաստ եմ։ Այո, անել անհնարինը, դարձնել անհնարինը երազանք ու հասնել դրան։ Այո, շատերը ունեն երազանքներ, բայց դրանք նպատակներ չեն դարձնում ու այդպես էլ ամբողջ կյանքում երազանք է մնում, ու եթե ոչ դուք ելով պիտի ձեր երազանքը իրականացնի, ձեր նպատակներ իրականացնի, ձեր երեխաների ապագան ապահովի, դուք ձեր ընտանիքը ի վերջո բոլորս մեկ անգամ ենք ապրում այս կյանքում ու այն կարծրատիպը, որ եթե դու աղքատ ես ու այդպես էլ պետք է ապրես, մեծանաս ու մահանաս, այդպես չի։ Այժմ հնարավորությունները շատ են ու մարդիկ ուղղակի պետք է դուրս գան հարմարավետության գոտուց, կատարեն որոշակի քայլեր, սովորեն, ինքնակրթվեն ու հասնեն հաջողության։
անգամ միլիոնատերեր դառնան, որովհետև Մարիամ Ումարովան հենց ինքն է ասում, ես ունեմ շատ միլիոնատերեր արդեն իմ թիմում։ Ճիշտ աշխատանք եմ ընտրել, դա իմ նպատակը, շնորհակալ եմ, որ հրավիրեցիք ձեզ հետ աշխատելու։ Այո, Քրիստինե ջան, Բարևին ջան, շատ բան։ Ոչինչ, Նոն ջան, կնայես, նորից մենք վախերի մասին ենք խոսում, ինչպիսի վախեր կարող են լինել ու այդ վախերը ինչպես կարող ենք հաղթահարել։ Հույսով եմ ձեզ օգնեցի, ուղղություն ցույց տվեցի, որ չկա ոչ մի վախ, այդ վախը մեր ուղեղում է, այսպես ասած, դրանք տառականներ են, որոնց հատակ պետք է աշխատել, նրանց վերացնել, նայել ուղղակի վախերի աչքերի մեջ ու անել այն գործողությունը, ինչից վախենում ես։ Ու շատ-շատերը անգամ մարզվելուց են վախենում, իրենք չեն ուզում հարմարավետության գոտուց դուրս գան ու ստացվում է այնպես, որ շատ մարդիկ գտնվում են հարմարավետության գոտում ու այդպես էլ ամբողջ կյանքում իրենց այդպես լավ են զգում հարմարավետության գոտում, բայց այն կանայք, ովքեր դուրս են գալիս հարմարավետության գոտուց, շատ գործողություններ են անում, իրենք ի վերջո հասնում են իրենց նպատակներին եւ ես ցանկանում եմ բոլորիդ, որպեսզի դնեք նպատակներ եւ հասնեք ձեր նպատակներին, ովքեր իմ թիմում են, ոգևորում եմ նրանց, որպեսզի մեծ նպատակներ դնեն ու շատ աշխատեն դրանց հասնելու համար, իսկ ովքեր կցանկանան միանալ իմ թիմին, աճել հենց ինձ հետ, իմ թիմի հետ ստանալ ուսուցում, մեծ սիրով ձեզ կընդունենք միշտ առաջ թիմում եւ ամբողջական ուսուցում ստանալով դուք էլ ինքներդ կկարողանաք հաջողել նաեւ այս ոլորտում։ Հիմա կարող եք գրել ձեր հարցերը, ով ինչ հարցեր ունի, ով ինչ վախեր ունի։ Եթե ունեք ինչ-որ հարցեր կամ անհասկանալի հարցեր ունեք, կարող եք դիմել։ Շատ հետաքրքիր հնարավորություններ է տալիս ֆիրման։ Կարող եք ինքներդ էլ, ովքեր ծանոթ չեն ցանցային մարքեթինգին, YouTube-ը ամենամեծ օգնականն է մեր համարվում, կարող եք ինտերնետով փնտրել ցանցային մարքեթինգը, ինչ է նշանակում, ինչ հնարավորություններ է տալիս մարդկանց, բայց խնդրում եմ չխառնել բուրգերի հետ։ Ունես որն է քո էներգիայի աղբյուրը։ Շնորհակալ եմ Գոհար ջան։ Իմ էներգիայի աղբյուրը իմ երեխաներն են, իմ նպատակներն են, որոնք ամբողջ օր իմ աչքի առջև են, եւ իմ աշխատասեր